Սկսվեց 10 տարի առաջ Հայաստանի Հանրապետությունից հետո Արցախն էլ որդեգրեց Բոլոնյան համաձայնագրի դրույթները։ Դրանցից հատկապես հանրակրթության օղակին վերաբերողը դժգոհությունների եւ թյուրիմբռնումների ալիք բարձրացրեց խորհրդային դպրոցն ավարտած միջին վիճակագրական քաղաքացիների շրջանում։ Ինչու հարցի պատասխանը 1 տասնամյակ հետո էլ անփոփոխ է։ Համաշխարհային տենդենսներ նայում ենք ամբողջ արևմուտքը արդեն կամաց դեպի արևելք կրթությունը 12-ամյա է։ Նաև հաշվի առնենք Հայաստանը, որտեղ իրենք անցել են, հետեւաբար մենք նույն կրթական դաշտում ենք, իրենք անցել են, մենք չէ, ստացվի որ մեր փաստաթղթերը այդ երեխաներին տված նոստրիֆիկացիայի ենթակա չեն, այսինքն նրանք ճանաչելի չեն դրսում։ Եվ այսպես Արցախը եւս անցավ հանրակրթության երաստիճան համակարգին, բայց եթե ամեն ինչ պարզ եւ փոքրի շատ է հասկանալի էր տարական ու հիմնական դպրոցների մասով, ապա անցումը ավագ դպրոցին ուղեկցվեց A. թերահավատությամբ եւ B. մտավախությամբ։ Նախատեսված էր խոշոր համայնքներում ունենալ ավագ դպրոցներ, ինչը ենթադրում էր ուրբանիզացիայի մակարդակի աճ։ Բայց գյուղի դպրոցի կարգավիճակը շատ դեպքերում չփոխվեց։ Պարզապես նախկին 10 տարվա փոխարեն 12-ամյա միջնակարգ կրթություն է ստանում աշակերտը։ Այս փաստը փոքր համայնքներից արտահոսք կանխեց, մյուս կողմից էլ լուրջ խոչընդոտ դարձավ դասական ավագ դպրոց հիմնելու գործում։ Ի սկզբանե հանրապետությունում 3 ավագ դպրոց էր գործում, 2-ը Ստեփանակերտում, թիվ 8 եւ 11 կրթօջախների բազայի վրա եւ երրորդը Շուշիի Մուրացյանի անվան դպրոցում։ Հորետեսների ճակերտավոր ակնկալիքները արդարացան, 10 տարի անց մայրաքաղաքում 2 ավագ դպրոցները շարունակում են գործել, իսկ ահա Բերդաքաղաքում, քանի որ աշակերտների քանակը քիչ էր, հասկանալի է, որ հոսքերն էլ այդպես էլ չձևավորվեցին։ ավագ դպրոցի ինստիտուտի ներդրումը Բերդաքաղաքում բերեց նրան, որ դպրոցների թիվը 1-ով պակասեց։ Տեղում վստահեցնում են, այդ փոփոխությունից դժոխք կողմ չկա։ Ընթացիկ ուսումնական տարվա մեկնարկին այս շենքը ոչ միայն ավագ դպրոցի կարգավիճակից զրկվեց, այլ ընդհանրապես դպրոցի։ Մուրացյանի անվան կրթօջախը միաձուլվեց Աբովյանի անվան մինչ այդ հիմնական դպրոցին։ Արդյունքում վերջինս մյուս շրջենտրոնների կրթօջախների նման ներկայանում է իբրև 12-ամյա կրթությամբ միջնակարգ հոսքային դպրոց։ 10, 11, 12-ը Այս սրանց մեջ է կիրառվում այդ հոսքայնությունը։ 10-րդ, 11-րդ եւ 12-րդ ավագ դասարանների աշակերտների թիվը Շուշիում ընդամենը 40 է։ Նրանց համար խորթ են թերևս պատերը, իսկ հա ուսուցչական կազմի մի մասը հարազատ է։ Մուրացյանի անվան ավագ դպրոցի ուսուցիչները հիմնականում բավարարված են աշխատանքով։ Եթե հաշվի առնենք, որ ասենք Մուրացյանում պիտի մնար 4 դասարան ու ավելի քիչ ժամանակ, տեղափոխվելով Աբովյան, ուսուցիչները կարողացել են նաև մյուս դասարաններում դասաժամ վերցնել եւ ավելի ապահովված են, քան եթե կմնային Մուրացյանում։ Մայրաքաղաքում դպրոցների միաձուլման վտանգ չկա, թերահավատներին մխիթարում է փոխնախարարը, եւ հիմնական եւ ավագ դպրոցներն ունեն աշակերտների անհրաժեշտ թվականակ։ Հատկապես ծնողների շրջանում խոսակցությունների առիթ դարձած ծրագրերի մասին էլ խոսելիս երկու ասպեկտ առանձնացնում։ Բարբերաբար փոփոխություններ են կրում միայն արագ զարգացող գիտությունների ուսումնական ծրագրերը, օրինակ ինֆորմատիկայի, ինչը չի կարելի ասել այնպիսի կոնսերվատիվ գիտությունների մասին, ինչպիսիք են մաթեմատիկան, քիմիան կամ ֆիզիկան։ Բնության օրենքը ամեն օր չի փոխվում։ Թույլ օղակը ծրագրի ըստ տարիների ոչ ճիշտ բաշխվածությունն է, մանրամասնում է կրթության եւ գիտության նախարարի տեղակալը, ինչից էլ ածանցվում են դասագրքերի թերությունները։ Ունենք դասագրքերի խնդիր, որ ամբողջը կուտակում է միասին ու խնդիրներ է ստեղծում։ Խնդրին որոշակի սրություն է հաղորդում նաև Հայաստանում դասագիր գրելու մշակույթի պակասը, մատչելիության հարց կա։ Հայ ակադեմիկը նստում է դասագիր գրում, բայց այդ դասագիրքը դեռ չի համապատասխանում։ Որ ավագ դպրոցների աշակերտների մեծ մասը նախապատվությունը տալիս է հումանիտար հոսքին, դեռ չի նշանակում, որ այդ ուղղվածության առարկաների դասագրքերը կատարելիության են հասցված։ Պարզապես պահանջվեցին տարիներ նորից համոզվելու, որ առանց բնագիտական ուղղության զարգացման անհնար է տնտեսություն զարգացնել։ Առաջինը դրա պտուղները կքաղեն դպրոցականները։ Մասնագետների դեֆիցիտը ողջ հանրապետության կրթօջախներին է սպառնում։ Ունենք մաթեմատիկայի ուսուցիչներ, ովքեր արդեն պատրաստվում են որպեսզի գնան թոշակի։ Ստեփանակերտում դեռ չի նկատվում, բայց համենայն դեպս 1-2 տարի հետո Ստեփանակերտում էլ կնկատվի։ Ես կարծում եմ, որ դա խնդիր է ոչ միայն մայրաքաղաքի, այլ ընդհանրապես հանրապետության համար, որովհետև այսօրվա դրությամբ մասնագիտությունները առանձնապես բնագիտական առարկաների գծով երեխաները չեն ընտրում։ Մայրաքաղաքի թիվ 8 ավագ դպրոցի տնօրենը նկատում է. ավագ դպրոցը կոչված է լինել ոչ միայն կամրջող օղակ դպրոցի եւ բուհի միջև, այլև մասնագիտական կողմնորոշման հարթակ։ Ասել, որ աշխատանք չի տարվում, սխալ կլինի, եւ միևնույն ժամանակ ասել, որ բավարար աշխատանք է տարվում, դա էլ կլինի սխալ։ Ներկայիս վիճակը պայմանավորում է ավագ դպրոցում հավաքված աշակերտական կոնտինգենտի կրթական ցածր մակարդակով։ Սկսեցինք ավագ դպրոցում ընդունել բոլոր այն աշակերտներին, ովքեր ընդհանրապես ցանկություն հայտնեցին։ Այնինչ ըստ ինձ պետք է ավագ դպրոց ընդունենք միայն այն աշակերտներին, ովքեր կարող էին
սովորել ավագ դպրոցում եւ բավարարում էին այն պահանջներին, որը պիտի դներ ավագ դպրոց։ Ավագ դպրոցում մեզ չունենք որոշակի շեմ։ Հայաստանում պարտադիր 12-ամյա կրթության մասին օրենքի ընդունումից հետո շատ հավանական է, որ Արցախում էլ այն իրողություն դառնա։ Այդ ժամանակ ավագ դպրոց ընդունվելու համար որոշակի նախապայմանների մասին խոսելն այլևս անիմաստ կլինի։ Բայց ավագ դպրոցի ներդրման խնդիրներից մեկի կրկնուսույցների ինստիտուտի վերացման անհրաժեշտության մասին բարձրաձայնելը հաստատ չի իմաստազրկվի։ Ավագ դպրոցը այդ հնարավորությունը ունի այնպիսի գիտելիքներ տալ, որ աշակերտը այլ կրկնուսուցման կարիք չունենա։ Մեր դպրոցից եղել են աշակերտներ, որոնք շատ բարձր միավոր 19-20 միավորներով ընդունել են անվճար բժշկական համալսարան առանց կրկնուսուցման։ Լևոն Գևորգյանը չի հասկանում այն ծնողներին, ովքեր ամեն գնով իրենց երեխաների համար կրկնուսույցների ծառայություններն են գնում, բայց բացատրական կամ գոնե խորհրդատվական ոչ մի աշխատանք չեն տանում ընտանիքում։ Աշակերտ կա, որ կարող է դպրոցի այդ նույն առարկայի դասից թողնի ու գնա կրկնուսույցի մոտ։ Նման զավեշտալի իրավիճակների եւ կրկնուսույցների ինստիտուտի կրճատման է միտված ավարտական քննությունների հետ կապված վերջին փոփոխությունները։ Նախկին 6-ի փոխարեն շրջանավարտը 3 քննություն կհանձնի։ Օրինակի համար ժող տնտեսական մասնագիտություններ ընտրողները հիմնականում ասենք մաթեմատիկա, հայոց լեզու, մեկ էլ օտար լեզու։ Սա ընտրելու դեպքում միջինը 8-ական ժամի սահմաններում, իսկ 8-ական ժամ շաբաթական պարապելը բավականին մեծ ժամանակ է եւ տիրապետելու այդ առարկաները։ Կրկնուսույցից ձերբազատվելը շատ դժվար կլինի, չի թաքցնում թիվ 8 ավագ դպրոցի տնօրենը։ Այն տարիներով խոր արմատներ է գցել, դրանով իսկ բարդացնելով ավագ դպրոցի կայացման ճանապարհը, որի ընտրությունը ճիշտ էր, ձևը չէր համապատասխան։ Գաղափարը ճիշտ էր։ Ավագ դպրոցի անցման մեխանիզմը ըստ ինձ ճիշտ չէր մշակված։ Շուշիում էլ, որտեղ կրթօջախներից մեկը ավագ դպրոցի հիմնադրման զոհ էր, գտնում են, որ ժողովրդագրական խնդիրն է ինստիտուտի կայացման խոչընդոտը։ Եթե լրիվ անկեղծ, ես դեմ չեմ ավագ դպրոցի գաղափարին։ Ուղղակի պետք է, որ աշակերտների քանակությունը բավարարի, որպեսզի ստեղծվեն կոնկրետ հոսքեր, այդ դեպքում արդարացված է։ Պատկան մարմնում տպավորված են գնահատման եւ թեստավորման կենտրոնի ներկայացրած վերջին տարիների արդյունքներից։ Չնայած չեն շղթում, որ դրանք նաեւ մեծապես նույն կրկնուսույցների աշխատանքի արդյունքն են։ Այդուհանդերձ լավատես են։ Լրիվ 12-ամյա ցիկլը վերջնագծին դեռ չի հասել։ Անպագորգոր հայտարարություններից էլ զերծ են մնում։ Դեռ կայացման փուլում է։ Բայց process-ները գնում են եւ շարունակական է, ինձ թվում է կգա ժամանակը երևի կասենք նաեւ կայացել է։ Սկսեցինք կարելի ասել պարտադրված, շարունակում ենք ջանասիրաբար, բայց նույնիսկ այսքան տարիների աշխատանքից հետո դժվար է տալ կրթության բնագավառում բարեփոխումների միանշանակ գնահատականը։ Սպասենք ժամանակի գնահատականին։